Համեցեք, պարոն Սանոս։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջարկված նախագծով առաջարկում ենք պետական բյուջեից համաֆինանսավորմամբ մարզպետարաններին տրամադրել 268.5 միլիոն դրամ սուբվենցիոն ծրագրերի համար գումար հատկացնելու ակնկալիքով, դրանք վերաբերում է 18 բնակավայրերի, 20 սուբվենցիոն ծրագրերի, ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արարատի մարզ 3 ծրագիր 54 միլիոն, Արմավիրի մարզ 6 ծրագիր 81 միլիոն, Գեղարքունի 5 ծրագիր 158 միլիոն, Կոտայք 2 ծրագիր 202 միլիոն դրամ, Լոռու մարզ 2 ծրագիր 35 միլիոն, Շիրակի մարզ 1 ծրագիր 4.6 միլիոն և Սյունիքի մարզ 1 ծրագիր 53 միլիոն դրամ, այս ծրագրերը բոլորը ավարտված են և կառավարության պարտավորություն ենք մենք իրականացնում շինարարներին իրենց առած աշխատանքի համար վճարելով։ Այսպիսով մինչև այս պահը 2022 թվականի հունվարից սկսած մենք արդեն 229 ծրագրի համար 5.6 միլիարդ դրամ տրամադրել էինք և ևս 20 ծրագրի համար այսօր ենք տրամադրում, ընդհանուր կստացվի, որ արդեն 249 ծրագիր այս տարի հունիսի 17-ի դրությամբ ավարտում ենք և 5.9 միլիարդ դրամ հատկացնում ենք այս աշխատանքների համար, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, ես կարծում եմ իմաստ ունի, որ մենք թվարկենք այն աշխատանքները, որոնք արվել են այս ծրագրերով, ըստ այդմ Արարատի մարզ Հայանիստ համայնքի փողոցների արտաքին լուսավորության ցանցի կառուցում է իրականացվել, տեղադրվել է 267 հենասյուն ընդհանուր 8 կիլոմետր տարածության վրա, Արարատի մարզի մասին է, նորից Հայանիստ համայնքի համայնքապետարանի վարչական շենքի հիմնանորոգում է իրականացվել երկհարկանի վարչական շենքի 327 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով և նաև վերանորոգվել է տանիքը, Այգեզարդ համայնքի կրկին համայնքապետարանի շենք բարեկարգվել է համայնքապետարանի շենքի հարակից տարածքը և զբոսայգին, Արմավիրի մարզի Լենուղի համայնքի առաջին, երրորդ, իններորդ և 13-րդ փողոցների խմելու ջրամատակարարման ցանցը 1850 գծամետր աշխատանք է իրականացվել, շահառուների թիվը 150 տնտեսություն 350 բնակչով, Լուկաշին համայնքում իրականացվել է Հունան Ավետիսյան փողոցի սալարկում, համայնքում քարապատվել է 2400 քառակուսի մետր մակերեսով փողոցը, և այդ ճանապարհահատվածի վրա են գտնվում մանկապարտեզը, փոստային բաժանմունքը, համայնքապետարանը, վերանորոգված ճանապարհի երկարությունը 400 մետր, ծածկի տիպը, այսինքն իրականացվել է տուֆից, Մուսալեր համայնքում Նարդոս Շիրակ փողոցների և Տիգրան մեծ փողոց տանող ճանապարհի գազաֆիկացման աշխատանքներ են իրականացվել 1100 գծամետր երկարությամբ, շահառուները 19 տնտեսություն 73 բնակիչներով, Խորոնք համայնքի հուշարձան հուշահամալիրի կառուցում իրականացվել է համայնքի գերեզմանատան հարող տարածքում հուշահամալիր բուրակում կառուցում նվիրված 2020 թվականի 44-օրյա պատերազմում զոհվածների հիշատակին, Գետաշեն համայնքի վարչական շենքի վերանորոգման աշխատանքներ են իրականացվել 720 քառակուսի մակերեսով տարածք է նորոգվել, նոր պատուհանների տեղադրում, մանրահատակի տեղադրում, պատերի ներքին հարդարում և ներկում, նոր ջրագծի անցկացում, Նորավան համայնքի 5-րդ փողոցի 29.1 հասցեում գտնվող համայնքապետարանի հարակից տարածքում Արցախյան պատերազմում զոհվածներին նվիրված հուշարձանի կառուցում, Գեղարքունիքի մարզ Ծոլակար համայնքի խմելու ջրի ներքին ցանցի կառուցում կառուցվել է մետաղապլաստե խողովակներով
20 կիլոմետր երկարությամբ, ճշտագրված տիպը 20 կիլոմետր երկարությամբ, խմելու ջրի ներքին ցանց կատարվել է ներտնային միջոցառումներ, տեղադրվել ջրաչափական հորեր և ջրաչափեր, եթե 20 կիլոմետր ես նշակում ամբողջ համայնքի ենթադրաբար, չնայած համայնքները Գեղարքունիքի մարզում բնակավայրերը մեծ են սովորաբար, բայց 20 կիլոմետրը մեկը շատ է։ Լճաշեն համայնքի սպորտ դպրոցի ջերուցման համակարգի կառուցում, կառուցվել է ջերուցման համակարգ մարզադպրոցի համար, Կարմիր գյուղ համայնքի Նվեր Սաֆարյան Ազատության փողոց 0-րդ նրբանց, Ազատության փողոց առաջին նրբանց, Ազատության փողոտա Շիրաս Ազատության փողոտա, Կարմիր գյուղ համայնքում էլ Ազատության փողոտա ունենք, ինչը շատ լավ է։ Շիրաս, Սևակ, Կանայան, Թումանյան, Բաբաջանյան, Չարենց փողոցների մի հատվածի արտաքին լուսավորության ցանցի կառուցում իրականացվել է ընդհանուր 4915 մետր երկարությամբ աշխատանքներ, Գեղարքունիքի մարզի մասշտաբը բնակավայրերի միանգամից երևում է, չէ՞, արդեն կիլոմետրերը և ծավալները մյուսներից մեծ են, ընդ որում շատ լավ օրինակ է և կուզենք, որ մեր բոլոր մարզերում բնակավայրերը այդպիսի մասշտաբային լինեն։ Ճամբարակ համայնքապետարանի վարչական շենքի 3-րդ հարկի վերանորոգման աշխատանքներ, վարչական շենքի 3-րդ հարկն է նորոգվել 814 քառակուսի մետր, Ճամբարակ համայնքի գետիկ դպրաբակ բնակավայրերի, ինչպես նաև Ճամբարակ քաղաքի Անդրանիկի, Զորավար Անդրանիկ և Սարալանջ փողոցների լուսավորության ցանցի կառուցում կառուցվել է 3500 մետր ընդհանուր երկարությամբ լուսավորության ցանց, Լոռու մարզ, Մեծավան համայնքի ներհամայնքային ասֆալտ ճանապարհի ասֆալտապատում ասֆալտապատվել է 700 մետր երկարությամբ և 10 մետր լայնությամբ ճանապարհ, Լոռու մարզի Սարամեջ համայնքի գիշերային լուսավորության ընդլայնում իրականացվել է թվով 6 գլխավոր և երկրորդական փողոցներում 5800 մետր երկարությամբ գիշերային լուսավորության համակարգի կառուցում, տեղադրվել է 155 հենասյուն իրենց լուսատուներով, ծրագրի արդյունքում 6 հիմնական փողոցներ և 301 տնտեսություն կապահովի գիշերային լուսավորությամբ։ Կոտայքի մարզ, Քանաքեռավան համայնքի Զովունի թաղամասի գազաֆիկացում է իրականացվել 1800 մետր երկարությամբ գազատարի կառուցմամբ, Առինջ համայնքի 21-րդ, 26-րդ փողոցների, Պարուս Սևակ թաղամաս, Դուրյան թաղամաս, առաջին և 7-րդ փողոցներ, Ձագավանի փողոցի 3-րդ փակուղու, 4-րդ փողոցի առաջին և 2-րդ փակուղիների, 9-րդ փողոցի նրբանցքի թիվ 1 գերեզմանատան ճանապարհը, Պարուս Սևակ թաղամասի 19-րդ փողոց, Խաչատուր Աբավյանի թաղամասի առաջին փողոց, 7-րդ, 5-րդ, 3-րդ փողոցների ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել, ընդհանուր 4000 գծամետր ճանապարհ, Շիրակի մարզ, Վարդաքար համայնքի մշակույթի տան և հանդուսությունների սրահի գույքի ձեռքբերման և կահավորման աշխատանքներ են իրականացրել հանդիսությունների սրահի և մշակույթի տան համար 13 անուն գույք և տեխնիկա է ձեռքբերվել և Սյունիքի մարզի Մեղրի համայնքի խաղահրապարակի հիմնում և Կասկադի կապիտալ վերանորոգում Մեղրի քաղաքում ամենախիտ բնակեցված բարձրահարկ շենքերի հարակից տարածքում հիմնվել է մոտ 1000 քառակուսի մետր մակերեսով խաղահրապարակ, հագեցած խաղային գույքով և սարքավորումներով, ինչպես նաև բարեկարգվել է 1980 թվականին կառուցված քաղաքի Կասկադը 700 քառակուսի մետր տարածքով։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ այստեղ սուբվենցիոն համակարգ աշխատում է, այստեղ համայնքները իրենց նախաձեռնությունները ներկայացնում են և կառավարությունում արդեն ընթացակարգերով և փոխվարչապետի գլխավորությամբ կա հանձնաժողով մենք ծրագրերը հաստատում ենք և համապատասխան չափաբաժիններով ֆինանսավորում ենք իրականացնում։ Ես, քանի որ մարզերի մասին խոսվեց, ես ուզում եմ 1-2 դիտարկում անել։ Նախորդ շաբաթ օրը մենք Արարատի մարզ այց ունեցանք,
եւ պիտի տպավորություններ կիսեմ այդ այցից, նախ պետք է արձանագրել, որ իսկապես ծավալուն աշխատանքներ են իրականացվում եւ եթե այնինչ տեսանք այլ բան չկա, որ չտեսանք, շատ ուրախալի է, որ այդ աշխատանքները եւ պատշաճ որակով իրականացվում են, որակին պետք է հատուկ ուշադրություն դարձնենք, օրինակ երբ որ գյուղական բնակավայրերում մենք տեսնում ենք բոլորովին նոր որակի ճանապարհների կառուցում, ինչը շատ էական ընդհանուր մթնոլորտի փոփոխության առումով, ջրահեռացման համակարգով, ջրատար առուններով եւ այլն եւ այսպես շարունակ, եւ շատ դրական տպավորություններով եւ լիցքերով ենք վերադարձել Արատի մարզից։ Իհարկե ուզում եմ ասել, որ պլանավորում ենք, որ եւ միշտ ենք պլանավորում բոլոր մարզեր նման այցեր կատարեն, ցավոք աշխատանքային գրաֆիկը շատ մեծ ինտենսիվություն թույլ չի տալիս, բայց ամեն դեպքում նաև մեր մարզպետներին խնդրում եմ մի գիտություն ընդունել, որ մենք պետք է բոլոր մարզերով անցնենք եւ հնարավորինս մանրամասն ծանոթանանք իրականացվող ծրագրերին։ Հաջորդ տպավորությունը մարդկանց հետ շփումներից։ Ես ուզում եմ ասել, որ ես տեսնում եմ, որ մեր ասելիքին մարդիկ ու ավելի հաղորդակից են դարձնում, մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում մեր իրականացվող ծրագրերի նկատմամբ տեղեկացվածությունը մի փոքր ավելացել է, բայց շատ ավելի ավելացել է ըմբռնումը, օրինակ այն պրոբլեմները, որ գլոբալ ջերմացման կլիմայի փոփոխության արդյունքում, դա նաև նրանից է, որ մարդիկ արդեն իրոք տեսնում են, իրենք տեսնում են եւ զգում են, որ դա արդեն ընդամենը հեռուստատեսային նորություն չի, այլ մի երևույթ է, որի հետ իրենք առնչվում են, եւ այնտեղ ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարեւոր մի գաղափար առաջացավ, որը էլի բարձրաձայնում եմ, ես վստահ չեմ, որ այդ գաղափարը մենք կարողանանք իրականացնել, բայց մեր սիրելի գյուղացիների հետ քննարկումներում այդ գաղափարը առաջացավ, խոսքը նրա մասին էր, որ մենք սուբվենցիոն ծրագրերում փորձենք ներառել նաև կաթիլային ոռոգման համար անհրաժեշտ համայնքային կամ բնակավայրում ավազանների կառուցումը, որովհետև գիտեք, որ կաթիլային ոռոգումը, ինչպես պարոն Խոջոյանն այդ այցի ընթացքում ճիշտ նշեց, դա ուղղակի բաները չեն, խողովակները չեն, որոնք անցքերով, այլ դա շատ կարևոր տեխնոլոգիական համակարգ է, որի ամենակարևոր բաղադրիչը ջրային ավազանն է, որը ի միջայլոց այդ տեխնոլոգիայի շատ կարևոր մաս է, որ պարարտանյութը ջրի միջոցով է տեղափոխվում, ինչը բերում է նաև ոչ միայն ջրի, այլև պարարտանյութի խնայողության, եւ երբ որ օրինակ նախորդ անգամ ես Արատի մարզում եղել էի COVID-ի շրջանում, երբ որ մենք մի պահ սահմանափակումները մի քիչ թույլացրեցինք, օրինակ հաղորդակցության մեջ այն ժամանակվանից շատ հսկայական տարբերություն կար, եւ մարդկանց եւ տեղեկացվածության մակարդակն է ավելի բարձր, եւ իրենք արդեն իրենք են շատ հարցեր արդեն, որ մենք անընդհատ կառավարության նիստերին, ազգային ժողովին եւ այլն խոսում ենք, մարդիկ շատ կարևոր է, որ լսում են մեզ, հետևում են մեզ, եւ դա շատ կարևոր է, եւ այդ հաղորդակցությունը կա, եւ այդ ծրագիրը փորձենք տեսնենք հնարավոր է թե չէ։ Ես ենթադրում եմ, որ կլինեն դեպքեր, երբ որ բնակավայրը ռելիեֆից կախված մի քանի ավազանների անհրաժեշտություն կունենա, բայց եկեք դա նույնպես ընդգրկենք մեր սուբվենցիոն ծրագրերում, եւ կաթիլային ոռոգման հետ կապված մի ուրիշ գաղափար էլ ծագեց, որի արդարացվածության մեջ ես անկեղծ ասած համոզված չեմ, բայց նաեւ հրապարակային բարձրաձայն ասում եմ, որպեսզի մենք բարձրաձայն մտածենք, ոչինչ եթե հանկարծ վերջում պարզվի, որ այդքան էլ լավ գաղափար չենք համարում։ Մենք գիտենք, որ կաթիլային ոռոգման համար վերին սահմանաչափ ենք դրել, երբ որ կաթիլային ոռոգման անցնելու պարագայում մենք ջրի վարձ 5 տարի չենք ուզում, կա գաղափար, որ այդ սահմանաչափը շատ ցածր ենք դրել, գուցե թե այդ սահմանաչափը պետք է ավելի բարձրացնել,
որովհետև մենք ճիշտ է ուզում ենք, որ փոքր եւ փոքր տնտեսություններին աջակցենք, բայց նաեւ պետք է արձանագրել, եւ մենք նախկինում մի քանի ծրագրերից իմացանք, որ մեծ տնտեսությունները իրենք շատ կարեւոր լոկոմոտիվային ուժ ունեն, եւ երբեմն կարող է, որ մեծ տնտեսություններ լինեն, իրենց աջակցենք, իրենք էլ իրենց հերթին փոքր տնտեսություններին աջակցեն, նրանց էլ դարձնեն շահառու, ինչ որ ձևով, եւ դա ավելի արդյունավետ լինի։ Սա էլ է մի գաղափար, որը կարծում եմ, որ մենք պետք է լրջորեն քննարկենք։ Ոչինչ, ես ընդհանրապես այդ ռեժիմը կա, որ ասում են՝ «Վայ, հրապարակային ասպեց, հետո բա այլ»։ Ոչինչ, սա բան է, սա մտածելու պրոցես է եւ պետք չի խուսափել, որտեղ երբ որ հրապարակային ասում ենք, արձագանքներ էլ ենք ստանում եւ ավելի ենք ճիշտ կողմնորոշվում, թե տնտեսությունը, ինքը, մարդիկ ինչ կարծիքի են այդ գաղափարների մասին։ Հաջորդ թեման, որի մասին ուզում եմ խոսել, որտեղ մի քանի խորհրդակցությունների ընթացքում մենք այդ հարցը բարձրացնել ենք, խոսքը գյուղական փողոցների սալարկման ծրագրի մասին է, որտեղ ի սկզբանե մենք այդ ծրագրով շատ ոգևորված էինք, հետո չգիտեմ ինչի եկան ազդակներ, որ այդ ծրագիրը այդքան էլ լավ չի, բայց ես մի քանի գյուղական բնակավայրերում լինելով համոզվել եմ, որ մեր գյուղերը կներեք արտահայտությանս ցեխից ազատելու միակ ճանապարհը դա է, որովհետև այո, օրինակ եթե Արատի մարզում երբ որ հարթ ռելեֆով գյուղեր կան, այնտեղ ասֆալտապատում իրականացնելը հնարավոր է եւ տրամաբանական է, բայց մենք ունենք գյուղեր շատ բարդ ռելեֆով եւ այնտեղ ասֆալտ անել նշանակում ասֆալտ անել միջև հաջորդ ուժեղ անձրևը, որովհետև չի լինի։ Սրա համար ես եթե չեմ սխալվում, մենք ի սկզբանե սուբվենցիոն ծրագրերում մենք դրել էինք ավելի մեծ չափաբաժին սալարկման համար գյուղական բնակավայրերի, հետո եկան արձագանքներ, որ դա թանկ է ավելի, քան ասֆալտը եւ այլն եւ այլն, եւ մենք էլի դարձրինք 50-50, եթե չեմ սխալ, թե 60-40 կառավարության մասնաբաժինի, չասին 40, ես կարծում եմ, որ մենք էլի պետքա մեծացնենք կառավարության մասնաբաժինը, որտեղ մի քանի գյուղական բնակավայրերում ես տեսել եմ, եւ դա կարեւոր է նախ որպես ենթակառուցվածք, եւ եթե նույն փողոցները մենք պատկերացնենք որպես ասֆալտ, ճիշտն ասած գյուղական կոլորիտը էականորեն դրանով դժում է, իսկ սալարկման եղանակով անելը, ել չեմ ասում, եթե օգտագործվում է տեղի քար, չնայած հիմա ես ինչքան հասկանում եմ, մեր համայնքները ավելի շատ տուֆն են նախընտրում, որովհետև տուֆի հետ աշխատելը ավելի հեշտ է, սպասարկումն իրականացնել հետա կարում ավելի հեշտ է, բայց ամեն դեպքում մենք պետք է մասնաբաժինը, չափաբաժինը կառավարության նորից ավելացնենք, որպեսզի և պիտի մեր մարզպետներու ուշադրություններ եմ հրավիրում ես հարցի վրա, որ այդտեղ իհարկե մասնագետները պիտի ասեն, որ շատ մեծ թեկությունների վրա ասֆալտ պետք չի անել, որովհետև շատ արագ, առաջինը գուցե չափազանցնում եմ, բայց շատ արագ անձրևներից, տեղումներից հորդառատ շարքից դուրս կգան, այնպես որ այս ծրագիրը նույնպես շատ կարևոր է իրականացնելու համար։ Հաջորդ հարցը, որը թերևս ամենազգայուն հարցն է, վերաբերվում է մեր նահատակներին նվիրված հուշակոթողներին և հուշահամալիրներին։ Մենք այս ծրագրերի շարքում տեսանք երկու տեսակի այդպիսի համալիրներ, մեկը համայնքներից մեկում կառուցված էր ըստ էության գերեզմանատան տարածքում, հարակից տարածքում, մյուսը արդեն բուն համայնքի ներսում, և գիտեք, այդ մասին ես խոսել եմ նաև 2021 թվականի սեպտեմբերի 21-ին անկախության օրվա կապակցությամբ, և գիտեք, որ մենք մասշտաբային ծրագիր ենք իրականացնում 44 մեր նահատակներին նվիրված, հիշատակին նվիրված այգի ենք ստեղծում Երևանի բուսաբանական այգուն հարակից տարածքում, կամ հենց բուսաբանական այգու տարածքում, և մենք անվանել ենք այդ նախագիծը, անվանում ենք «Կյանքի պուրակ», և մեր տրամաբանությունն այն է, որ դա պետք է լինի մի տեղ, որտեղ մարդիկ գնան ընտանիքներով, ժամանակ անցկացնեն, երեխաները խաղան, վազվզեն, և դա
պետք է ընդգծի կյանքի տրամաբանությունը եւ ոչ թե մահվան տրամաբանությունը։ Այս ընթացքում ես մի քանի անգամ նաեւ մեր զոհվածների սիրելի հարազատների հետ հանդիպում եմ ունեցել եւ ես կարծում եմ, որ մենք բոլոր դեպքերում, երբ որ կա սուբվենցիոն ծրագիր, մենք պետք է ընդգծենք այս տրամաբանությունը, որպեսզի դառնա հնարավորինս բանուկ վայր եւ կյանքի հաղթանակը պետք է լինի մեր նահատակների հիշատակի նկատմամբ ամենամեծ հարգանքը։ Ես նույնիսկ չգիտեմ, բայց ես օրինակ տեսել եմ նախկինում էլի գյուղական հատկապես եւ բնակավայրերում, ուզում եմ ես չգիտեմ, սա շատ նուրբ հարց է, բայց օրինակ շատ տեղերում տեսել եմ, որ կան այդպիսի տեղեր հենց գյուղական եւ ոչ միայն գյուղական բնակավայրերի ամենակենտրոնում, երբ որ այդ հուշակոթողները կառուցված են մի փոքր այլ տրամաբանությամբ, իհարկե մենք հանդիսավոր բացումներ անում ենք եւ այլն ընդգծում ենք, հարգանքի տուրք մատուցում ենք, բայց սովորաբար երբ որ այլ ժամանակներում մենք անցնում ենք այդ տեղով, զգում ենք, որ մարդիկ, օրինակ իրենց երեխաներին չեն վերցնի եւ գնան այդտեղ զբոսնելու, առավել եւս եթե օրինակ պարզումա, որ դա գյուղական համայնքի միակ զբոսայգին է, ես նկատի ունեմ ճարտարապետությունը եւ քաղաքաշինությունը պետք է լինի այնպիսին, որ ոչ թե մարդիկ նպատակահարմար չհամարեն ինչ-ինչ պատճառներով երեխաներին տանել այնտեղ զբոսանքի շատ հարցերից խուսափելու համար, այլ պետք է լինի այնպես, որ դա եւ մեր նահատակների հիշատակը բարձր պահի, մեր վերաբերմունքը, մեր հարգանքը, եւ մարդիկ ոչ թե խուսափեն իրենց երեխաներին տանել այնտեղ, այլ ընդհակառակը տանեն իրենց երեխաներին այնտեղ եւ նաեւ կարողանան այսպես կյանքի տրամաբանությունը շեշտել, որովհետեւ կրկնում եմ, ինչպես նախկինում ասել եմ, մեր նահատակները ընկել են, որ Հայաստանը ապրի, որ Արցախը ապրի։ Բայց քանի որ առիթ է, պարոն Հարությունյան, կուզենայի իմանալ նաև, թե մեր կյանքի պուրակ նախագիծը ուր է հասել եւ ինչ, երբ ենք սպասում մեկնարկը աշխատանքների եւ ավարտը։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ուզում եմ ասել, որ անցած տարվա աշնանից սկսված նախագծման աշխատանքները, որոնք ինտենսիվ իրականացվել են եւ իրականացվել են խորհրդակցությունների տեղում աշխատանքները իրականացնելու ժամանակ, ավարտվել են նախագծման աշխատանքները, պարոն վարչապետ, ինձ տեղեկացրեցին, որ 2 օր առաջ պաշտոնապես նախագիծը փոխանցվել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը, ներկայում արդեն փորձագետի հետ պայմանագիր է ստորագրված եւ փորձագիտական կարծիքին են սպասում, նախատեսում են, որ առաջիկա 2-3 շաբաթների ընթացքում մենք կունենանք այդ կարծիքը եւ արդեն կարող ենք սկսել ուրեմն շինարարական աշխատանքի մրցույթը։ Տեղեկացնեմ, որ ամբողջությամբ նոր ոռոգման համակարգ ենք այստեղ իրականացնելու եւ կառուցելու, նոր խողովակաշար է կառուցվելու մի քանի կիլոմետր երկարությամբ, այս պահին դժվար տիվը կարող է ճիշտ չասեմ, բայց ընդհանուր գումարը այս նախագծի կկազմի մոտ 4.2 միլիարդ դրամ, որից մոտ 200 միլիոնը հենց այդ նոր խողովակաշարն է եւ մնացածը արդեն շինարարական աշխատանքներն են։ Ես ուզում եմ, պարոն վարչապետ, տեղեկացնել, որ երբ որ 2-3 շաբաթ հետո փորձագիտական կարծիք ունենանք, մենք մինչեւ վերջնական հանձնելը խորհրդակցություն իրականացնենք, կազմակերպենք եւ մանրամասները քննարկենք, գուցե ինչ որ հատվածներում փոփոխության կարիք լինի, ավելացնելու կարիք լինի, նոր վերջնական հանձնենք ու արդեն մրցույթը կազմակերպենք։ Այսինքն այս պահին մենք մոտավորապես 1 ամիս, ամիս ու կես ժամանակահատվածում կունենանք նախագիծը վերջնական եւ մրցույթը կհայտարենք, իսկ շինարարությունը մոտ 3 տարի կտևի։ Շատ լավ։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, եթե այլ դիտարկումներ կան, համեցեք պանսանուս։ Եթե կարելի է, պարոն վարչապետ, մի քանի դիտարկում, դուք խոսեցիք Պանթեոնների հուշահամալիրների մասին, ես ուզում եմ ասել, որ չզեկուցվող 33-րդ հարցով մենք Սիսիան համայնքին գումար ենք տրամադրում 75 միլիոն դրամ Սիսիանի Պանթեոնի
աշխատանքների ավարտական տեսքի բերելու առումով, այդտեղ էլ համայնքի դժվարություններ ուներ, կառավարությունը ուղիղ գումար է տալիս, որ Պանթեոնի աշխատանքները ավարտենք։ Ինչ վերաբերում է Զոլաքարին, այո, 20 կիլոմետր է, հետաքրքիրը, որ բավական արդեն 8000-ի է մոտենում ջրագիծի մասը։ Ջրագիծը 8000-ի է մոտենում բնակչությունը, բավական մեծ գյուղ է, տարիներ առաջ ունեին Սարից դեպի գյուղ եկող ջրագիծ անցկացված, բայց համայնքում ցանցը չկար եւ փաստացի դեռ ջրագիծը չէր սպասարկում բնակիչներին։ Մենք այս ծրագրով համայնքում ամբողջ ցանցը անցկացրել ենք, որպիսի համայնքը արդեն այդ ջրից օգտվի։ Նաև պետք է ասել, որ վերջին տարիներին Զոլաքարում համար 2 դպրոցն է ամբողջովին հիմնանորոգվել եւ 8000 բնակիչ ունեցող գյուղը մանկապարտեզ չուներ, 19 թվականից սկսվեց ամբողջովին նոր մանկապարտեզի շենք է կառուցվել, սա Զոլաքարի մասով։ Ինչ վերաբերում է պարզվել, որ ճանապարհներն էլ լրիվ նորմալ վիճակում չէ, այնտեղ շատ բաներ են կարել, լուսավորություն, այլ ռոբոտ։ Դե ինչ է, որ Գեղարքունիքի մարզ գնանք անպայման տեսնենք։ Շատ լավ, շատ լավ։ Ինչ վերաբերում է սուբվենցիոն ծրագրերի այժմյան վիճակից, 22 թվականին գիտեք 461 խոշոր հայտեր էինք ստացել, դրանցից 319 արդեն պամփոխ վարչապետի գլխավորությամբ քնարկել ենք, միայն 2 հայտ ենք մերժել, կարծում ենք դա նպատակահարմար չէ հիմա իրականացնել, մյուսները ընթացքի մեջ են եւ արդեն 30 միլիարդից ավել հաստատել ենք ծրագրերը։ Ես նշեցի, որ 21 թվականին 605 ծրագիր ավարտել ենք, հիմա արդեն միջև այս պահը 249 ծրագիր ենք ավարտել եւ մնացածը ընթացքի մեջ է։ Բայց կարեւոր լավ լուրն եմ ուզում ասել, դուք միշտ նշել եք, որ սուբվենցիոն ծրագրերի այս սեզոնային փուլը ինչ որ կերպ հաղթահարենք եւ ավելի վաղ սկսենք։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ հավանաբար հաջորդ 5-7-ի մենք կառավարության հասել ենք այդ փուլում, կառավարության նիստում կարգը կփոխենք եւ 23 թվականի սուբվենցիոն ծրագրերը կսկսենք ընդունել հիմա։ Մեր համայնքները կուղարկեն մարզպետարաններ միջև հուլիսի 10-ը հայտերը, 23 թվականի, հուլիսի 10-ից միջև 15-ը մարզպետարանները կուղարկեն մեր նախարարություն, և մենք սկսենք մարզպետարանների հետ համատեղ աշխատանքի արդյունքում փոխվարչապետի գլխավորությամբ միջև նոյեմբերի 25 ավարտել այդ ամբողջ փուլը, վերադարձնել տալ իրենց, իրենք նոյեմբերից միջև ձմռան այդ ամիսներին կանեն մրցույթները, որպեսզի գարնանը ավելի վաղ սկսեն աշխատանքները։ Կարգի մեջ ձեր հանձնարարությամբ սալարկման հետ կապված այդ փոփոխությունները են կարել, նախորդ տարի որոշակի քննարկումների արդյունքում կառավարության մասնաբաժինը իջեցրել էինք 45, հիմա նորից բարձրացրել ենք ամենացածրը 50, բայց միջև գնալով դեպի հեռավորություն և սահմանամերձու բարձր լեռնային սահմանամերձում հասցրել ենք 70%-ի։ Լավ, այդտեղ մենք համայնքներում միջնաժամկետ ծախսերի ծրագրի գաղափարել ներդրեցինք, հա, և բյուջեի ավել արդեն ընդունվեց, այս շատ կարևոր ինստիտուցիոնալ փոփոխություն է, իսկ բյուջեի հատվածը նորից մենք պայման դրեցինք, որ հաջորդ տարվա բյուջեն ընդունվի ընթացիկ տարվա ընթացքում։ Այո, չափազանց մեծ փոփոխություն է սա, համայնքների միջնաժամկետ ծախսային ծրագրերը արդեն ազգային ժողովում օրեր առաջ օրենք ընդունեցինք, հիմա ֆինանսների նախարարության գործընկերները օգտվում են այդ ուղեցույցն են կազմում, որ օգոստոսին կտրամադրենք համայնքներին, որպեսզի իրենք առաջնորդվեն դրանով և իրենց միջնաժամկետ ծախսային ծրագրերը առաջիկա 3 տարիների համար կառուցեն, հենց նաև դրանից էլ բխեցնում ենք ու օգտվում ենք, որպեսզի սուբվենցիոն հայտերը իրենք կարողանան ճիշտ ձևակերպել, այսինքն համայնքի համար երամյա կտրվածքով եւ իր եկամուտները եւ ծախսերը տեսանելի կլինի ու կարողանա ճիշտ պլանավորել իր ամբողջ աշխատանքը։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ պարզաբանել ինչի մասին է խոսքը, նախկին կարգավորումներով, եթե ինչ որտեղ սխալվեմ, խնդրում եմ ինձ ուղղել, նախկին կարգավորումներով կամ պրակտիկայում համայնքները ինձ բյուջեները ընդունում էին արդեն, այսինքն հենց ընթացիկ բյուջետային տարվա հունվարին, և սա պրոբլեմներ էր առաջացնում, որովհետև նույն սուբվենցիաների մասով մենք ոչ թե սուբվենցիաները պետական բյուջեում պլանավորում ենք մասնաբաժին, ասում ենք դեմի 20 միլիարդ տրամադրենք առանց հստակ իմանալու, թե հաջորդ տարի ինչ ծրագրեր են իրականացվում, և որ համայնքը բյուջեն ընդունում էր հունվարին, բնականաբար հունվարից հետո նոր սկսում ենք քննարկել, թե ինչ սուբվենցիոն ծրագրեր իրականացնեն, այդ ծրագրերը միջև ներկայացվում էր մայիսին կառավարություն, այդ է նշանակում է, որ շատ մարզերում օրինակ արդեն շինարարության սեզոնը
ապրիլին արդեն սկսել ես, մայիսին նոր մենք նախագծեր են ներկայացվում կառավարություն, հունիսին, օգոստոսին հաստատվում և բավականին ժամանակ էին կորսվում, ճիշտ է, ծրագրերը շատ դեպքերում հաջորդ տարի շարունակվում էին, բայց զուտ բյուջետային և աշխատանքային կարգապահության, պլանավորման, որակի տեսակետից շատ կարևոր է, որ մենք, իմիջայլոց, համայնքներ միջնաժամկետ ծախսերի ծրագիր չունեին, և օրինակ ասենք այս տարվա բյուջեն ընդունելիս, պատկերացում չկար, թե մյուս տարվա բյուջեի շրջանակը ինչ կարող է լինել, և հետևաբար այստեղ պլանավորման շատ մեծ խնդիրներ էր առաջանում, և այդ առումով կարծում եմ իսկապես կարևորագույն ինստիտուցիոնալ բարեփոխումներ են, և բարեփոխումների օրակարգի մասին խոսելիս, միշտ չի, որ բարեփոխումները այնպիսին են, որ դրանք տենց առաջին հայացքից երևում են, բայց այս կարգի բարեփոխումները, եթե դա գումարենք նաև նրա հետ, որ մենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության կարգն ենք ընդհանրապես փոխել, սրանք շատ լուրջ խորքային և ինստիտուցիոնալ և քաղաքակրթական և բյուջետային փոփոխություններ են բերելու համայնքներին, և սրա հետ ուզում եմ միացնել նաև, որ մենք արդեն իսկ գույքահարկի նոր ռեժիմի մեջ ենք, որը ուժի մեջ է մտել և համայնքների կարողությունները էապես զարգանալու են։ Շատ լավ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է